դեր խնդիր ունենք լուծելու։ Եվ այդ խնդիրը լուծելու համար այս ժողովուրդ այս հողի վրա պետք է բազմանա։ Հենց այնպես չի բազմանում մուսուլմանը։ Այսօր 70 միլիոն են, մենք երևի թե միլիոն ուտես ենք մնացել, և մենք խնդիրներ ենք ուզում լուծել։ Իսկական մտավորական այս ծավերի մասին չի կարող չխոսել։ Լսողներ են պետք պարզապես, բաց ունգեր ականջներ են պետք։ Մտավորականը երբևէ չի կարող երկրի ժողովրդի պետության, նաև իշխանության թշնամի լինել, թող իրենք այդ կարգի մտավորականի չորոնեն։ Իրենցից մի քիչ գուցե շատ է հասկանում մտավորականը։ Մենք ձեզ